մեկ համարում իշխանության մեջ կայ։ Ես մեկ անգամ դեպքն եմ կատմապ ակտը շարունակում է գոյություն ունենալ, այսինքն դա գիտեք Հայաստանի Հանրապետության վարչապետի աթոռին այսպես սուսնձված անձնավորությունը դատապարտվել է եւ իր իշխանության ժամանակ այս 3 տարիների ընթացքում այդ դատապարտման հոդվածը չի հերկվել։ Այսինքն ինքը հենց այդ ինքը զանգվածային անկարգությունների զանգվածային անկարգությունների կազմակերպման համար է դատապարտվել եւ այդ հոդվածը միջև հիմա էլ մնում է իր վրա։ Իսկ այս ամենը արդյունք է նաև զանգված ոչ թե նաև, այլ արդյունք է զանգվածային անկարգությունների։ Պարոն Մանյան, Չերյոմուխայից զոհված քաղաքացիների մահը ի՞նչ կապ ունի զանգվածային անկարգությունների կազմակերպման համար մեղադրվող ընդդիմադիրների հետ։ Դե այդ հարցերը կարող եք տալ արդեն ոստիկանական զորքերին եւ կարող եք տալ դատական համակարգին եւ կարծում եմ, որ եթե ասում ենք Չերյոմուխայի զոհեր կան, հա, ոստիկանական զորքերը հենց այնպես վերցրեցին ու այս խաղ բնակության նկատմամբ Չերյոմուխա կրակեցին, այդպես չի լինում։ Ամեն դեպ պատասխանատվությունը կրում է այն, ովքեր որ հրահրել են եւ ովքեր որ կրակել են։ Բայց ձենք կիրառող ընդդիմության ներկայացուցիչները չեն եղել այս տարիների ընթացքում, ապացուցվեց, համենայն դեպս չկա դատական ակտ, որ նրանք ձենք են կիրառել։ Ու այդ նշանակում է, որ դատարանները եւ իրավական համակարգը թող պարզի, ովքեր են մեղավորները։ Համենայն դեպս ես ոչ հրաման եմ տվել կրակելու, ես ոչ զորք եմ հանել զինված ուժերը, ուրեմն արտակարգության պայմանների շրջանակներում իր առջև դրված խնդիրն են կատարել Հայաստանի Հանրապետության կարևոր օբյեկտների պահպանության շրջանակներում կայազորային եւ պահակային ծառայության կանոնագրքի ազգային ժողովի կողմից ընդունված կանոնագրքի օրենքի համաձայն։ Պարոն Օհանյան, ես ճիշտ եմ հիշում։ Դա զոհերի 3 բուտ գործիքներով են դահարվածները։ Գիտեք, հիմա դուք սա ի՞նչ է նշանակում։ Դուք այնպիսի հարցեր եք տալիս, որոնց մեջ ես չեմ խորացել եւ տեղյակ չեմ։ Այդ հարցերը կարող եք տալ այն մարդկանց, ովքեր որ իրավասն։ Պարոն Օհանյան,